Վիճեք, անհա։ Մի հատ նորից։ Ճանաչում եք ինձ։ Ճանաչում եմ։ Ո՞վ եմ ես։ Ո՞վ եմ ես։ Նիկոլ Փաշինյան։ Ինչ կարգավիճակ ունեմ, գիտե՞ք։ Հա, ընտրության համար եք եկել հիմա։ Բա այդ ձեռը խփելով հետո՞վ է ձեզ սովորել։ Որովհետև ես եկի կանել եմ ձեր դիմաց ու դուք մեր կուլտուրայից ելնելով։ Դուք որ գալիս եք ազգային ժողովի պատգամավորի մոտ, դուք պետքա պատվի առնեք նոր նրա այդ խոսակ, դուք գիտեք այդ մասին։ Իսկ դուք պետքա ձեր միկրոֆոնը ինչ ասնեք, որ լսեք թե ես։ Ուրեմն դուք սպասեք, ես կավարտեմ, նոր կորոշեմ, ձեզ լսեմ թե չէ։ Եղավ, ենկոմ գնացեք հլը։ Այ քեզ բան։ Ուրիշների որ գալսին չեք հանգարում։ Միրոպե, հանգիս ոչ մեկ։ Միրոպե, միրոպե, հանգիս, հանգիս ոչ մեկը չխոսա։ Ինքոմ գնացեք մեր։ Ձեր անունն ազգանունը մեզ ներկայացեք, փաստաթուղթ տվեք մեր։ Փաստաթուղթը տվեք հլը մեր։ Չեմ տալի։ Ոնց չես տալի։ Դուք պարտավոր եք ներկայանալ որպես ոստիկանության աշխատակից ու խաղաղ։ Ո՞չ եմ անում ձեզ, այսի 14-ին գնալ ընտրական տեղամասեր և կվիարկել երկ դաշինք է ուղթին և չուսատվեք ժողովրդյան, որովհետև պարոն Մարկարյանի ուսատության գազելներից, կաթող տանիքներից, աղտիկույտերից ելք կա! Ելք կա! Ելք կա! Մի ռոպե, հլա մի հատ կատարյալ լռություն։ Կատարյալ լռություն։ Մի վարկյան։ Սուսեք, էլի ժողովուրդ սուսեք։ Հլա մի սարը տես երեխեքով։ Երեխեք, հլա։ Դու էլ կարա։ Դու։ Գնա։ Ասիշան, ի՞նչ ոչ։ Միրոպե, միրոպե, դուք չեք որոշում, դուք նկարվում եք, թե չէ։ Միրոպե, ժողովուրդ կարելի է միատ լռություն։ Միրոպե, միրոպե, սպասեք։ Միրոպե, սպասեք։ Չես փախում։ Միրոպե, ներկայացեք մի հատ ու մեկ։ Ներկայացեք, ինչ եք ուզում։ Ներկայացեք, ով եք դու։ Ներկայացեք մի հատ ուզում։ Ներկայացեք։ Դավիթ, նկարի։ Նկարում եմ։ Նկարի, ֆոտո։ Նկարի, արա, վիդեո ես։ Հա, վիդեո է։ Ես ոստիկանության աշխատակիցը, ամենակերպս ոստիկանական հավաքստովա։ Շատ կներ եք արտահայտության կոպիտ և խուլիգանական ոճով փորձում եմ մեր քարոզարշավի պատիվի հիմա է։ Քարոզարշավելով ներկայանալ մտնում է իմաստում։ Մենք փորձենք հիմա տեղեկանալ ով ավել։ Սա տուկ-տուկ դա պարոն Փաշինյան։ Չէ։ Կամ տուկ-տուկ դու մի հատ ասեմ Փաշինյան, նաև չկա։ Գարսկե ժողովը չկա իրականում մարտավորը որ դու։ Չի բաց։ Չի բաց։ Չունես հորտա կապեց։ Տրանդատիվ չկա։ Բարձես, բարձես։ Բարձես։ Կներեք ձեր դիմացի հարևանը ոստիկանա։ Այո, աղջիկը։ Այո, աղջիկը ոստիկանա։ Ուրեմն դա կարեք էլի։ Չէ, չէ, բայց պետք է իմանար ինքը ոստիկանա իրոք։ Հա։ Որտեղ աշխատում։ Անդրադ չգիտեմ, ուղղակի բանը ֆորմային եմ տեսել իրան։ Հա, բայց դուք գիտեք ինքը ոստիկանությունում աշխատում է, թե չէ։ Եթե ինքը ֆորմայով աշխատում։ Քրիստինա է անունը։ Չգիտեմ ճիշտ։ Լավ, հիմա հիմա ես ուղղակի պարզաբանեմ իրավիճակը, ինչի այսպես քարոզարշավ ենք անում, ուրեմն Չարբախ թաղամասում և ոստիկանական հագուստով մի աղջիկ, Գեղանի աղջիկ եկելա և ես խոսում եմ, քարոզարշավ եմ անում, եկելա թևիցս քաշումա, ասում եմ մի վարկյան, ի վերջո լավ թևիցս քաշումա, ոստիկանության հագուստով, փոլիս գրած, ասում եմ մի հատ ստեղից ձեր միտինգը հավաքեք եւ այլն եւ այլն։ Պատկերացնում եք մեր վիճակը։ Եվ հետո միացնում ենք տես աղջիկը, ասում ենք լավ, հիմա ներկայացեք, ասեք ով եք, ու ինքը փախնում է, մտնում է այս բնակարան։ Մի հատ ուղղակի պետք է հասցեն ֆիքսել եւ սրանով ավարտել։
Տաննա։ Մտերապուն դտեսնեմ որ տաննա։ Ես